Հատուկ քնչական ծառայությունը Մամվել Գրիգորյանի գործով նոր մեղադրյալ է ներգրավել։ Նրա որդու Կարեն Գրիգորյանի նկատմամբ խափանման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին։ Մեղադրանքում ապրիլյան քարորիայի ժամանակ Ռուսաստանի հայ համայնք կազմակերպության ուղարկած 3 ուազների մասին է հիշատակվում։ Համայնքի ներկայացուցիչները Կարեն Գրիգորյանի ուղեկցությամբ դրանք ջերմադիտարկման սարքերը եւ զինվորական հանդերձանքը տեղափոխել են Արցախ եւ հանձնել երկրապահ կամավորականների միության նախագահ Մամվել Գրիգորյանին։ Ավելի քան 10 միլիոն դրամ արժողությամբ ավտոմեքենաներն Արցախի բանակին հանձնելու փոխարեն, սակայն Կարեն եւ Մամվել Գրիգորյանները մի խումբ անձանց հետ նախնական համաձայնությամբ հափշտակել են եւ պահեստավորել Էջմիածնի Արա եւ Այծեմնիկ ընկերության տարածքում։ Եվս մեկ որոշում Մամվել Գրիգորյանի գործով հատուկ քնչական ծառայությունը նրա կնոջը Նազիկ Ամիրյանին ձերբակալելու որոշում է կայացրել։ Գրիգորյանների մասին օրվա լրահոսը սրանով չի սահմանափակվում։ Առավոտից բողոքի ցույցի էին դուրս եկել Արշալույս համայնքի բնակիչները։ Նրանք պահանջում էին համայնքի ղեկավարի Զարզանդ Գրիգորյանի հրաժարականը։ Նա Մամվել Գրիգորյանի եղբորորդին է։ Նելի Հարությունյան, ժամը լրատվական։